Et schaut na aber wohl, du so ein Kiss kappen, man. Nicht schon hat man Kiss Harasat da haben, man. Ist denn Harasat Tischner mit Fetschi? Wenn man schlägt, da wo ich jetzt das Barische? Tschö. Ու չեմ բարիշել ու միջև ինքը ինձ iPhone X չնվի։ Ռոբերտ չփորձվես ինձ համոզել։ Ես էլ չեմ միանալու Արմենի հետ։ Նայի, որ չի թողում է բարիշացնեմ, վայ, վայ, վայ։ Magical Mr. Right and I'm so dizzy։ Լուսինե ջան, իսկ հեշ չի եղել, որ Արմենը կոմար Սերենա դիրքի լավ երգում է, էլի Արմենը, չէ՞։ Չէ, չի եղել։ Ու եթե լիներ էլ, դա ինձ համար շատ տհաճանակ ընկալ կլիներ։ Կարաս գաս դպրոցի բակ ու մետ ուժեղ սերենադ երգես Լուսոյի համար, հաստատ քեզ կների։ Հաստատ, Ռոբ։ Ո՞վ սերենադ են խոսում, Արմեն ջան։ Ումնիսը սրտին ես կամ կամար կանգնեմ երգեմ, դու քեզ սպայես մաշ։ Փափախում ինձոր, որ ամուսնացանք, ի՞նչ պիտի անես։ Պետքա դուրս գաս, դրսում կանգնես երգես ու տենաս քեզ վերջապես ո՞վ է փող տալու։ Մաշ։ Ես էր ուզում, Մաց! Վախ, կտես չէ դրանը պտի խպեր այդ ծնդած! Դոր է թողեք անին մի հատ 7-20 տարեք! Էլ ով ունիք ես պես սիրում, աննման աղջիկ է սիրում! Ոսկե դպրոց, երեք շաբթի օրը, Armenia TV-ի եթերում!